Թիվ 19 ընտրատարածքն ընդգրկում է Արմավիրի մարզի Վաղարշապատ քաղաքը և 12 համայնքներ։ 2007 թվականից այստեղ մեծամասնական ընտրակարգով պատգամավոր է անկուսակցական Սեդրակ Սարոյանը, կամ, ինչպես ասում են, գեներալ Սեյրանը, փայլուն ռազմական անցյալով և արցախյան պատերազմում մեծ վաստակ ունեցող մի մարդ։ Բայց այդքանով հանդերձ տարօրինակ էր, որ Վաղարշապատ քաղաքում մեր կողմից հարցման ենթարկվածների գերակշռող մասը որպես պատգամավորի նրան չճանաչեցին, ոչ էլ ծանոթ էին նրա գործունեությանը։ Ճանաչում եք ձեր ներկայիս պատգամավոր Սեյրան Սարոյանին։ Ոչ, ես չեմ հանդիպել իրան։ Ճիշտն ասած, ոչ մի անգամ չեմ տեսել ես իրեն։ Ընդհանրապես չեմ տեսել։ Ոչ մի հարցով էլ ինձ չի աջակցել։ Ոչ մի դեպքում երեսը չեմ տեսել։ Չէ, չեմ ճանաչում։ Ոչ։ Չէ։ Չեմ տեսել իրան։ Ոչ։ Ճիշտ է, իր մասին լսել ենք, բայց ես իր հետ ոչ մի առնչություն չենք ունեցել, ոչ էլ տեսել ենք։ Փոխարենը Վաղարշապատի բնակիչները դեռ հիշում են նախկին պատգամավոր և գործարար Հակոբ Հակոբյանին, գնահատում նրա արդյունավետ գործունեությունը և նվիրվածությունը համայնքի բնակիչներին և նույնիսկ ակնկալում վերջինիս վերադարձը։ Իսկ հիշում եք ձեր նախկին պատգամավոր Հակոբ Հակոբյանին։ Այո, ես մի քանի անգամ դիմել եմ իրան, ճիշտն ասած, խնդիր եմ ունեցել տեսողության հետ, դիմել եմ Հակոբ Հակոբյանին, իմ բժշկական բոլոր ծախսերին ինքը հոգացել է։ Օ, Հակոբ Հակոբյանին, երանի չէր շարունակաբար լիներ իրեն պատգամավորությունը, երանի չէր ինքը մնար իր տեղում ու ամեն ինչն էլ մեր համար լավ կլներ։ Անպայման ես 10 մատ ունեմ, 20 էլ վերցնեմ պարտքով, կընտրեմ ու բոլոր իմ հարևան բարեկամներ մեր ընտրատարածքը, որովհետև նա անբաժան մնաց մեզանից։ Մեր ամենադժվար պահին մեր կողքին ա ելել։ Հիշում եմ իրա մասին, որպես լավ մարդ գիտեմ իրան։ Չենք հիշում, էն էլ ոնց, այնքան լավ բաներ արել է մեր ուսանողների համար։ Գյուղի մարդ է էլի, ամեն ինչը տեղը տեղին անում է։ Օգնել է ժողովրդին, ուսանողներին, աջակցել է ամեն հարցում։ Փաստորեն, լինել լավ զինվորական, լավ հայրենասեր և ազգին նվիրված մարդ դեռ չի նշանակում լինել լավ և աշխատող պատգամավոր։ Հակառակ դեպքում մեր հարցումների արդյունքներն այլ կլինեին։ Իսկ Ազգային ժողովի պաշտոնական կայքում հրապարակված Սեդրակ Սարոյանի խորհրդարանական գործունեության ցուցանիշները կրկին հաստատում են, որ վերջինս իր ակտիվ գործունեությամբ հպարտանալ չի կարող՝ 267 բացակայություն։ Կարեն Վարդանյան, Լուսինե Հովհաննիսյան, Արման Գրիգորյան, Սլաք AM։